Բարև ձեզ, ժողովուրդ ջան, մի վարկյան կներեք։ Ուրեմն նախ բոլորիս խիստ հետաքրքրող թեմայից, հետո շատ կարևոր հայտարարություն, հատկապես Մալայզիա Սեբաստիա համայնքի բնակիչներին, քաղաքացիներին։ Ուրեմն ամենասկզբից իհարկե պիտի խոսենք այն ամեն ինչից, ինչ որ տեղի ա ունենում։ Ուրեմն փորձում են իմիտացիաներ ստեղծեն, դա բոլորիս հասկանալի է, ոչ մի բան չկա դրա մեջ։ Իշխան Սաղաթելյանը, որ 250 հոգու անուն է տալիս, Իշխան Սաղաթելյան, այդքան ворով տղա է, այս անունները հրապարակի։ Մենակ Նարայի ու Աշոտյանի երկխոսության նման հանգարցներ չլինի Քոչարյանի անունը թաքցնես այնտեղ։ Թաթոյանի անունը առաջինը կհրապարակես։ Թաթոյանի անունը փետրվար ամսից անցյալ տարվա պալիտի, անցյալ տարվա, այս փետրվարի չէ, անցյալ տարվա փետրվարից պալիտ եղածը։ 250 հոգին դաշնակներով եք նստել որոշել արա։ Անունները հրապարակեք, ով կա մեջը, հլա ասեք, իմ իմացած 250 հոգին են, թե թազա անուններ կան մեջը։ Դուք ով եք, որ ես երկրում կառավարության, ժամանակավոր կառավարություն ասվածից խոսեք, 100% վստահություն ունենաք, որ այդ կառավարությունը ճիշտ է, որը տենց է, ժողովուրդը վաբշե ձեր պետքը չլնի, իրա կամարտահայտությունը չկարողանա ներկայացնի, ու դուք որոշեք ովքեր պիտի լինեն, ովքեր չէ։ Այն սև ցուցակներն էլ մեյդան հանած, այդ էլ չասեմ, մի հատ էլ գարանտներ, այդ ի՞նչ գարանտներ եք տալիս։ Ալիևը պրյամո ասել է, տերեմ հարց չկա, որտեղ Պուտինը Ալիևին ասել է, խելոք մնա, ես կլուծեմ հարցեր, արա։ Հարա, 250 հոգու անունները ասեք, ես 250-ի միջից 200-ը շպիոնի անուն տամ, արա, չեկիստի անուն տամ, Կրեմլի գործակալի, Թուրքիայի գործակալի, Թուրքիայից ներմուծած ուժերի անուն տամ, դուք 250 հոգու անուն ասեք, 200-ինը կտամ մենակ ես, այն 50-ն էլ կթողնեմ ժողովուրդը, ով ինչ պալիտանի ասի։ Հլա ասեք, տենանք էդ ինչ 250 հոգի, դուք ով եք, արա։ Ձեր լակոտները հազիվ պապիների վրա գնան, ձեր բարձրացնեն, ու դուք այդ ժեխերով, այդ քաքակերներով որոշել եք այստեղ հարց լուծեք, անուններ չգիտեմ, նա հոգիներ եւ այլն։ Հա, արա, դուք հոգի ունեք, որ հոգուց եք խոսում, այ անասուններ իսկականից, ամեն օրով կանաց այդ բարբաճում եք ժողովուրդը վիրավորում, այ կներեք ժողովուրդ, արդեն այն այն, ու դուք որոշողն եք այստեղի, արա, այ թուլ եք նես թռածներով, նես կասկածելի անցյալով պատմություններով, կասկածելի ծնողների պատմությունով եկել եք այստեղ 250 հոգու անուն տալու, արա, այ չուրբաններ։ Դուք ով եք, հլա կարտատենամ այդ 250 հոգու անուն, արա, կարտատենամ հլա, 250 դու ասա, 250-ի անունը ես տամ, որ թաքնված չեկիստներ են, կակ մինիմում էդի, կակ մինիմում, տո հես ոստիկանության համակարգում էլ, տո ԱԱԾ-ի համակարգում էլ, ձեր ասած ԱԱԾ, ԿԳԲ-ի համակարգում էլ, ասեք ասեմ, թե նես ճշտով վիզ եք դրել, որ լյուստրացիան ժողովուրդը անի, ոչ թե դատարանները, արա, դու ով ես, թե հարցեր որոշեք, հլա իշխան, հլա քո կենսագրությունը պատմի, տենամ ով ես դու, այ կով գողցող, այ կով գողցող, մի բան են չեմ ասում, արա, ցեղդ հայտի է որպես կով գողցողներ, նես ինչ-որ սկսում ենք կուլտուրական խոսալ, ինչ-որ բարեհամբույր խոսալ, նես հարգանքով, հայրենակից հարգելով, նես դրել եք ձեզ երևակա էլ է, կարա, ձեր լեզվով խոսակ, կարա, գլուխներդ ասֆալտի տակը կկոխեք, չեք կարելա միացած աշտերդ բարձրացնեք սկի, դուք ով եք, կարա, ձեր քաղաքական անցյալով հանդերձ, այ մուտի լովշիկներ, այդ հավանի տակ ընկած մուտի լովշիկներ, արա, թավանի տակ ընկած երկիր ծախողներ, արա,
Ես ինչ հասնում եմ քեզ, արա, անձամբ քեզ։ Դու ես քո բերնով ասել, քանի կռուգով ես գնացել եկել, քանի խոսք ես տարել բերել։ Դու քո բերնով ես ասել էդի։ Այ մուտի լոշիկ։ Բայց կողքիններդ կանգնած հեսա, որ ես եթերը կնայեք դուք ձեր մեջ, այն որ ես ներվայնացած նայում եք, որոշում եք բաման, այն կողքիններդ այդ պահին նայող, թո չկարծեն թե իրանց էդի չի վերաբերում։ Ամեն մեկիդ եմ ասում, արա։ Ամեն հատիկ, հատիկ ամեն մեկիդ եմ ասում։ Այսօր ձեր լակոտները, բարի բուրնի մաստով, լակոտները։ Չասեմ ինչի ծնունդները։ Այդքան տղային թող գա ստանան հլը։ Այդ որ, այդ ինչ ազգի դաստիարակություն դուք ունեք արա, որ 80-նաս տղեկ պապիներին հարցակվում տպում եք նենց մի։ Ինչ են ասե։ Մի հատ դες կարողա սա ադդուշի քֆուր են տվե։ Այդ տվել են մեզ մարդ են հմի, այ քեզ բան։ Արհամարը իր աստի իր առաջ կամ մոտներ ասել պապի, քեզ սենց ասում օրինակ։ Ու ինքը վստահեմ պատասխանը կտար։ Այդտով ա ձեզ դաստիարակել, որ պիտի 80-նաս մարդուն քաշեք տպեք, այն էլ ձեռնապայտը ձեռը, արա։ Լակոտներին է, ու դաշնակ լակոտներ են, դաշնակների երիտթևի այնտեղ ղեկավար կազմի ներկայացուցիչներն են, ես պուտանկեքը։ Հիմա ես ձեզ ասեմ, այդ պապիներից մեկի հարազատներն է կապվել ինձ, տարյամո ձեզ ուզում են տենան։ Կապվեք իմ հետ, կապեմ հետները, մետ հակցնեն տենակ հակցնելը ոնց է, այդ չալիկը լենքով կոխեն քամագներդ։ Կապվում եք հետս, համարս են գիտեք 91-ով 53-33-25։ Զանգում եք, կապում եմ։ Այ մուտի լովշիկ տուֆտա լակոտներ, արա։ Մեռած ծախելով, արա, սա պատմության ընթացքում ծախող եք եղել, եկել եք աշներից դեննել եք ուզում ղումար բազություն անեք, արա։ Ու այդ Քոչարյան այդ ծպտյալ դաշտակցական ճակիստը, իրան էլ այսի վերաբերում, այնքա դուխ ունես, այդ վորիկ Ռոբերտ Քոչարյան, կելնես, այդ ընդդիմադիրների դեմով կքայլես, ոչ թե կթաքնվես թիկունքներում, արա, այնքան դուխ ուներ, այն էտիկան էիր, ոչ թե կետել կկորել, նարժկաններ կզանգեր այցելանի կարծել, թող ինքը չհելնի, որտեղ շուտով հուշ տա ալնում, չեն ուզում միանան, որտեղ տեսնում են, որ Քոչարյանը մեջները սա։ Սախ կյանքներդ քաքլան եղել եք, քաքլանել մնալու եք։ Ու եթե այսօր ժամանակով որ թույլ ենք տվե, որպես ժողովրդավար երկիրի, դու մեր ձեռք բերածը, դուրս գաք ձեզ միացած խլայից ալնեք, թեթևի մեջ ձեր ասելիկները նենց ասեք ելնեք սիկտիր ելնեք տներով, ուրեմն խելոք ձեր ասելիկ ասեք սիկտիր եղեք տներով, որովհետև կոնկրետ Իշխան Սաղաթելյան, Վանեցյան, Սեյրան Օհանյան, ով կա այնտեղ այն բաներից, Ագնեսա, Մագնեսա, ով կա չկա, կապ չունի բաբշե, ով կա չկա, այդ դրանցից։ Դուք առայժմ, մի հատ գոնե կոչ կամ հայտարարությունով հանդես չեք եկել, որ ասեք, որ խուլիգանություն անողները մեր հետ կապ չունեն, օրինակ։ Օրինակ։ Այսինքն, եթե դե մի ակցիայի ժամանակ, ժողովուրդ, ես էլ իզուր չեմ այսօր սեսպարյամու իրանց ասում, որտեղ իրանք դրա մասնիկն են։ Այդ նույն պապիներին խփելու խփողների մասնիկն են, այդ նույն մարկանց ահաբեկողների մասնիկն են, իրանք են, չէ՞, իրանց բերնով ասում, լավ, ասենք թե իրանց ասածով, մեր կարծիքով, չէ՞, իրանց ասածով, ժողովուրդը հավաքվել են, մենք էլ տես մեր համար քայլում ենք, տեսանք մարդիկ հավաքվել են, եկանք միացանք, էսա, չէ՞, իրանց ասած մուտիլով կեն, օքեյ, լավ, թողը տենց լինի, եկել միացել եք, հիմա դուք եք առաջնորդում ու ամեն վարկյան դուք եք միկրոֆոնով խոսում ու ասում ակետից բեկետ գնալը։ Ակցիաների ժամանակ լինում են պարաժանողներ, ես կողմեն կոմ, ով ասես լինում է։ Հիմա ձեր ակցիայի մեջ մարդիկ կան, ովքեր խուլիգանություն են անում, քֆուրը չասեմ ինչություն են անում, խուլիգանություն են անում։ Հիմա այդ խուլիգանություն որ անում են, որ գալի հաստում եք տեղ միկրոֆոնը վերցնում եք, մի հատ չեք ուզում ասեք, ժողովուրդ, ուրեմն խախանդ են լինում, Հայաստանի Հանրապետության մյուս քաղաքացիներին չեն կահաբեկում, ովքեր որ նման սադրանքների կգնան, մեր հետ ինչքանով կապ ունեն, թե չէ, քանի չեք ասել, ուրեմն դուք խուլիգան, վերջը, իմացակ, ինչը չիմացակ կգաք կասեմ, ով կարա իրա հորթայ մարդուն խուլիգանավարի տպի, արա ցանկացած պարագայում ինչի մարա,
Ես մտածել եմ, արա ասում եմ, դե իմի մարդիկ են, կարող են ներվայնացած կանգնածը նեղե, հետևներից էլ մի հատ երկու հատ մեծ ավարի մի բան ասել են, մեծ մարդ են հիմի, չեկան ու արին, մեծ մարդ են հիմի, մոտիկացի նկատողությունը դուր ջահելավարի, էլի սիկտիրդ քաշի գնա քո խախանդ ցույցին, եթե խախանդ ցույցա, բայց խախանդ չի, ես սենց, հիմա ոստիկաններին, ոնց որ երես տվին կաստար առակ, ինչ որ շատ գովաբանեցինք, ասեցինք, հալալա ոստիկանները ակուրատնի, երբ պետք է խելոք կանգնած են, երբ որ պետք է փորձում են գործողություն կատարել, տվել անցել եք ձեզ ոնց որ։ Ես ուրեմն ձեզ ասեմ, եթե դուք տեղյակ չեք, էլի, չնայած տես բան չի լինում, տես բան գոյություն չունի, մի հիմնարկում աշխատող մարդիկ սաղ են, սաղից տեղցած, տեղյակ ընդ որում քաղմասում, այն որ սաղ-սաղի կերասնու քակասնել գիտեմ, դուք չգիտեք ձեր մեջ ովքեր կան, նատուրի չգիտեք, սպասում եք մենք հելնենք քաղմասների դեմով, անուն ասում, անուն գործողություն, գործողություն անենք դնենք դեմները, տարա, ուրեմն սենց ասեմ, ես երկիրը ժողովրդավար երկիրը, բայց այդ ժողովրդավարությունը նույնպես պաշտպանության կարիք ունի, ժողովրդավարը բոլորի համար, ու այդ պապիների, այդ տեսակ մարդկանց համար, ու անձամբ ինձ համար նույնպես, հիմի ես ձեզ ասում եմ, վաղը, չորսը տեղից որոշել են, սենց չորս կողմից դուրս գան երթերով ինչ-որտեղ միանան, այսքան չորս ուղություններով քաղաքի պարալիզացնեն, կոնկրետ Մալացիա Սեբաստիա համայնքի կողմից այն Քոչարյանի տղա Լևոնչիկն է լինելու իր Ախրանյոք հանդերձ ու իր սաստավով, Անդրանիկ զորավարի արձանի մոտից էլ սկսելու է իր երթը, դե մի բանգլադեշցիներ ձեզ տենամ, չէ, չբողոքեք մի ժամ հետո, ես չեմ ասում խփոցի տփոցի, հելեք մի թողեք, ոստիկաններն եք կգան, ոստիկաններին էլ իրանց տեղը դե ցույց տվեք, չգիտեք ամեն մեկիս հայատը մի հատ մլիցա ապրում ա, ոնց չլինի մենք էլ գիտենք ով ով ա, դե եկեք հելնենք, կոնկրետ կանգնենք, տենանք ով կա, ով չկա, կարանք, կարանք դասավորվենք, թե տես ճորտի գիտակցությամբ մնում ենք, հիմի շատերը կան, ասում են, դե բա քաղաքական իշխան, ուրեմն սենց ասեմ, ուժային կառույցները, ուժային կառույցների մեջ մտնում է ոստիկանությունը, ԱԱՑ-ն, զորքերը, ուժային կառույցները ապա քաղաքականացված են ու այդպես պիտի լինի ու իրանք որակապես պիտի բարելավեն իրանց վիճակը, իրանք ձգտում են, որպեսի մի հատ զանգ լինի քաղաքական կառույցներից դեպի ապա քաղաքական կառույց, ու գիտեք, չէ որ այդ զանգը հաստատ կհրապարակվի ու կհելեն աշխարհին կասեն դե տեսակ, որ ասում ենք, բայց ես ոստիկանական համակարգին ասեմ, լավ ծառայողների ցավն էլ տանեմ, ներքին անվտանգության հարցերը լուծողների ցավն էլ տանեմ, բայց ձեր մեջ դուք էլ գիտեք, որ կան լրփի տղերք, ովքեր որ սաղ կյանքները կպցրել են ու էրնեք են տալիս, որ այդ ժամանակները գավորիլի իրանք կպցնեն, ու այսօրվա դրությամբ տենց ցրոցիների վաղթ, երբ որ հասնում եք, իրանք ոնց որ դիտավորյալ դաշտ են բացում այն մյուս իսկական հանցագործ նպատակներով այնտեղ գտնվողներին, մի քիչ փակում են, ու դուք դա լավ գիտեք, ու սենց ա, արա դե մեր աղբերն ա, ոչ ենք, չհասկացանք, ինչ աղբեր, արա, աղբերներ չեն Եռաբլուրում, արա, եթե այդտեղ կա ավելի լավ աղբեր, քան Եռաբլուրում են, ուրեմն էդ էլ չասեմ, ուժային կառույցներ եք, դուք պարտականություն ունեք պետությանը ծառայելու, ես ես սենց ասեմ, ուրեմն ժողովուրդ ջան, եկեք էս պահը ֆիքսում ենք, այսօր ինչ օր ա, երկու շաբթի, իրեք շաբթին տալիս ենք, լավ չորեք շաբթին էլ ենք տալիս, հինգ շաբթի օրը, եթե ոստիկանությունն ու ԱԱՑ-ն չեն գործում, ժողովուրդը գործում է ոստիկանության ու ԱԱՑ-ի դեմ, բախումներ եք ուզում, որ տակի, բայց լավ իմացեք, սաղիտ նկարներով, ովքեր որ հին հանրապետական են, եւ այլն, եւ այլն, ում պապանա դաշնակ, այսենց կադրերով գալու ենք հետևներից հետ ու կոնկրետ պահանջ ենք, կոնկրետ, հլը ցույց տուր, արա, ցույց տուր ինչ ես արե,
Հլա արիստը ներկայացի ով ես դու ինչ գործողությունը իրականացրել արա։ Ձեզանից շատ ինֆորմացիա այնքան մարդիկ ունեն, որ ձեր վրա խաբարել չկա։ Չհասկացան կարա։ Անդեղ-անդեղ են ուռում մեռնում։ Անդեղ բռնում մարդ են տպում։ Անդեղ դնում վաբշե եկյա տարիքով մարդկանց են տպում, են էլ անարխիստավարի, արա, էդ ինչ էր արա։ Էդ ինչ կադր էր արա։ Դու կտեղ պիտի դնեք մեջ-մեջ աղբերավատներ լինեք, ջոգեք ով ա մոտիկ տղա, ով ա լավ աղբոր բոզի տղա, բիջ, ունիտազի միջից հանած աբորտ արա, որ չեն ասրել ջուրը քաշեն, աբորտ արա չեն ասրել ջուրը քաշեն, էլի պրգել ա մեկը։ Ձեր շատ չէ երևակայեք, ձեր հանկարծ ձեր ժամանակա տված, լավ իմացեք, ձեր ժամանակա տված, այս երկիրը երկիրա դառնալու ձեզնով կամ առանց ձեզ, հետի դուք իմացեք, հետի գնելը չի ասում, հետի հեչից մի 10 միլիոնատ հայա ասում, որ լյուբոյ վարկյանով դուք էլ գիտեք, որ պատրաստած ես միզի վրեքներդ։ Մեծ որ արա, այդ ոստիկանական համազգեստի տակ փորձեք ձեզ ճիշտ պահել, ոստիկան որպես պահել, ձեր գործին հարիր պահել, մուտի լովկեքի մեջ չընկնեք, դուք չեք պատկերացնում ինչեր տեղի կունենան։ Նես ձեր մոմենտով այս սաղ ատելության բանը էլի ուզում եք թեքեք ուրիշյան, հա արա։ Ուրեմն ԱԱՑ-ին եմ հիմա ասում, Գարեգին Մանուկյան, Facebook-յան իմ ընկերներից է, ուրեմն ԱԱՑ-ն կարա անձամբ կապվի իմ հետ, հեռախոսից համար արդեն ասեցի էլ չասեմ, անձամբ կարա կապվի իմ ձեզ հետ, որպեսի եթե դուք մանեք գալիս չեք գտնում, ես ցույց տամ, ի՞նչ մատ մեր քաղաքացին կոնկրետ հարց ա տվել, կադրեր կան այսօրվա դրությամբ, ադրբեջանական կայքերով, ադրբեջանական հեռուստատեսություններով ֆռում են, կոնկրետ կադրեր են, ֆոտոներա, ինքը վիդեո տարբերակ էլ ունի, որոնք որ սկի դուք չունեք, որ ոչ մի լրատվական մեր կողմից չի նկարել այդ ռակուրսից այդ ամեն ինչը, միայն ադրբեջանական կայքերում է, գուցե ուշադրություն դարձնեք, կկապվեք, կոխեմ աչքներդ, հենա Գարեգին Մանուկյան, Facebook-յան իմ ընկերը, երկու հատ կոնկրետ կադրա դրել, մինչև հիմա մանա գալիս, թե որ կայքը կամ հեռուստատեսությունը կարա տենց բան հրապարակած լինի, իրանք վերցրածն են, չեն գտնում, չկա տենց բան, մեջներից մարդ կա, ու ընդհանրապես ես կարծում եմ, որ վաղուց ժամանակն է, կոնկրետ ես 21-րդ դարում, էն որ ամեն մարդ մի հատ հեռախոսով կարող է 1000 հարց լուծի, մեր ԿԳԲ-ն կորոշի ունենա կիբեր հանցագործությունների դեմ պայքարի մի հատ ֆակուլտետ, այնտեղ մի 4 հատ սենյակ են պատվալը մի տեղ, լավ մասնագետերով ու լավ աշխատավարձով, բարձր, ամենաբարձր աշխատավարձով, որովհետև դա մասնագիտական աշխատանք է, ու կգործի հավուր պատշաճի, առավոտի ծիրիգուն ժողովրդին կֆրտելով ֆռում են արա, հիմի ԱԱՑ-ը, ես վաղը իրիկվակոմ 7-ի կողմերը Թամանյանի արձանի մոտ հանդիպում ունեմ, կարևոր մարդկանց հետ, Հայաստանում ուզում են լուրջ ներդրում անեն, ես հաստատ այդ օտարերկրյա ներկայացուցիչներին չեմ ասելու, գիտեք ինչ, կենտրոնում չէ, եկեք մի հատ ուրիշտեղ, որտեղ այնտեղ կարողա սենց կամ ընենց, դուք վստահեք, որ իմ անվտանգությունը որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացու անվտանգություն ապահոված է այնտեղ, եթե 100% հա, ասեք
Մեծ գերառում արեք Հայաստանի Հանրապետության ցանկացած քաղաքացի ու անվտանգությունը ապահովված է Երևանի կենտրոնում։ Հայտարարություն արեք դե։ Եթե այդքան տոշնի գիտեք, տակը գրեք մորս ազիզ արև։ Որպեսի հանկարծ ատենս լինի ու ապահովված չլինի, իմանանք ում մամային ենք լացացնում, էլի։ Համի կոնկրետ ներդրման ծրագիրը կենտրոնում պիտի հանդիպենք, կենտրոնում էլ իրար այդ բան պիտի նայենք։ Բայց ես ինչքան նայում եմ այդ վայրենի ցեղի ներկայացուցիչները, դժվար թե թույլ տան, որ ես կենտրոնում կարողանամ ապահով օտար երկրամարդկանց հետ քայլել ու ինչ որ բան նայել։ Օրինակները կարամբերեմ կոխեմ աշկներիդ մեջ։ Պետք լինի հետույքները դա կկոխեմ օրինակները, եթե միջև մի աշկները ջիտես այդքան քորը կեղել։ Թե կասկածում եք։ Կամ դուք աշխատում եք, կամ գնացեք, արա։ Իմանանք։ Հասկացանք, մենք կանդուրժենք, երկուս կանդուրժենք։ Մենք կասենք, լավ, դե հիմի հերնել անիծած, բայց իրանք ասող են, չէ, իրանք տա փող են, 80-նանց մարդկանց, չալիքնել ձերներից գողցող, կարող ամի բան նիտո եմ ասում, ու մինչև այսօր մեկը, կոնկրետ երկու հատ գեներալ ունենք ընդեղ, մեկը Սեյրանու Անյան պաշտպանության գծով, մյուսը Արթուր Վանեցյան ԱԱՑ-ի գծով։ Արթուր Վանեցյան, հիմի պրյամոք ես հարց եմ տալի, ԱԱՑ-ը պետ է սեղել, տնորեն է սեղել, արա։ Վստահ ես, որ անվտանգա, ասում ես գեներալի ուսադիրներն են վաստակել ես, ուրեմն քո կյանքը պետի նվիրված լինի Հայաստանի Հանրապետության քաղաքացուն։ Հիմա վստահ ես, դու անձամբ դու միատ կաֆուրկ էր, արա ասաշանի ծամբացլեմ սենցա, վստահ ես, որ այսօր Երևանի կենտրոնում Հայաստանի Հանրապետության ցանկացած քաղաքացու անվտանգություն ապահով, արա։ Դե ասա։ Ասա իմանանք, ասա շան տղալն եմ, ա։ Եթե ես էլ չհավատամ, ես շան տղալն եմ։ Դու ասա, գրի։ Գրի ֆիքսեմ մի հատ ես հետի։ Գեներալի պագոնները վաստակել եմ։ Վաստակածդ կյանքը տա, ապրածը տա, որը որ ապրում ես ու հլա ապրելու ես, կոնկրետ ասան շան տղալն եմ, հա, ուսադիրներով ես եմ երթվում, հա, ասա դե, առավոտից իրիկուն սկսել ես միկրավոն, քանի կար հարց էին տալի, ասում եք այդ հարցին չեմ պատասխանի, այն հարցին չէ, տենց էլ ոչ մի հարցի չէ, գալի հաստում է իր հանրային հեռուստատեսով, ոչ մի հարցի չպատասխանելով հետ էր հետում։ Հեմ ես որ առավոտի ծիրիկուր միկրավոնը բերնիտ վրվրում ես աջու ձախ, գնում ես լսարանների դրներից ես արդեն ծիկրակում, վեկալ միկրավոնը ասա շան տղալն եմ, հա։ Սերան Օհանյան, դու ինչ ես պատասխանելու այս գրառմանը, ինչ ունես պատասխանելու, արա։ Սեյրան Օհանյան, եկա գեներալի ուսադիրներով մարդ ես, 90-ականներին էլ որոշակի, ես անկեղծ եմ ասում, ես կյանքում չեմ մտածել, որ ես քեզ կարողա մի օր ատեմ, որովհետև ընդհանուր առմամբ մի քանի գործողություններից քո 90-ականների տեղյակ եղել եմ, իհարկե պատերազմական ընթացքում, պատերազմի ընթացքում Արցախյան առաջին մասնակից ես եղել, բայց եթե հետո պիտի գայր ես ժողովրդի արունը խմեր, ուրեմն ցիկտ իրեղի, քո նման գեներալ չունեմ, ու ես ընդհանուր առմամբ երջանիկ չեմ զգում ինձ, որ ստիպված եմ իմ երկու նախագահներին կֆրտել առավոտի ծիրիգուն, գոնե մտքիս մեջ, ու ունենալ գեներալներ, ում բանի տեղ չդնեմ, էլի, նու հասկացար ինչի տեղ, իմ համար հետից ավելի մեծ ցավա, քան քեզ համար, եթե հանկարծ ես դու լսես, դա իմացի, որտեվ ես հայ մարդ եմ, ես կուզենայի իմ գեներալներն ես գեներալներն էին, որ իրանցից օրինակ վերցնելու բան լիներ, որ իրանց նայողը ուզենար իրանցից մեկը լիներ, ոչ թե ձեր նման քայքայված պոլիեթիլենի դեմքով հելնում կանգնում եք հարցատալի ժորնալիստներ, հելնում սիկտիրվում թռնում եք, արա, դղյակ չունես, հաստատ չունես, այդ հասցեն քոնը, չի, եթե ես հենց հիմա գնամ մտնեմ ընդեղ ապրելու,
Հաստատ ով որ գա ինձ ընդդեղից հանելու քո հետ կապ չի ունենալու ու քո կանչի վրա եկածած չի լինելու։ Դու էլ ասա շան տղալն եմ, հա? Ու տես ոնց եմ ես գնում ընդդեղ ապրելու։ Ամեն մեկը իշ ոչ մուտիտներով 20 տարի ապրածրել եք, ոչ տենց էլ ուզում եք մուտիտներով նենց խաղեր, դա Երևանի կենտրոնում արա։ Են էլ Երևանի կենտրոնում եք ուզում խաղեր տալ, երկու հատ էլ կոնկրետի մուտի լովշիկ կցել եք բջի թուլլա մեջներդ, գիտեք թե հետ արա։ Հեսա հարցա քեզ անձամբ ուղված գեներալ, գեներալ Սեյրան Օհանյան, իմիջալուց են ծնողները, ովքեր որ նրանց հետ մասնակցում են այդ երթերին, դուք նույնպես ուշադիր լսեք, ես ձեզ այդ միշտ հարգանքով եմ խոսել, բայց ուշադիր լսեք ու ձեզ համար փորձեք վիվը դանել, էլ տեղ չունենք ծամելու ու դնելու բերանները, թարգելիներս։ 44-օրյա պատերազմի ժամանակ Շուշիի անկման վերաբերյալ Ռադար Արմենիան զրուցել է ՀՀ նախկին փոխվարչապետ Տիգրան Աբինյանի գրասենյակի ղեկավար 44-օրյա պատերազմի կամավոր Սերժ Վարակ Սիսերյանի հետ։ Պարոն Սիսերյան, դուք 44-օրյա պատերազմի ժամանակ ակտիվ մասնակցություն եք ունեցել ինքնապաշտպանության կազմակերպմանը, գիշեք ինչ վիճակ էր վերջին օրերին, մասնավորապես Շուշիում, ինչպիսին էր դրությունը և ինչպես էր կազմակերպում քաղաքի պաշտպանությունը։ Պատասխան. Այդ օրերին ընդհանուր անհասկանալի իրավիճակ էր և ոչ միայն Շուշիում, տարբեր, այս անհասկանալի վիճակը ֆշեշտեք, ֆիքսեք, այս անհասկանալի վիճակի համար մեկ մեղավորները Մոսինա, Սեյրաննա, Վիտալիկ Բալասանյաննա և դրա նման կոմիտասներն են, Աղաջանյաններն են, Աղաբեկյաններն են, համար մեկ պատասխանատուները անհասկանալի վիճակների, սա այդպես է, վսյո։ Ու մեկը չափորձի քաղաքական իշխանությունների վրա, անկախ նրանից, ելի եմ ասում, ով ուզում անլի քաղաքական ղեկավարը, ռազմական ղեկավարը, դուք եք ունտեղ անհասկանալի վիճակը նախույ։ Գժարցրիք արա, էլ ինչ պետք է անել, պետք է գա նստել Կարմիր շուկայի բունկերում քո փոխարեն հրաման, տար արա Նիկոլը, այ գեներալ չիք։ Տարբեր տեղերից սխալ տեղեկատվություններ փոխանցվում, գեներալչիկ, չես փորձել ճշտել, խիա սխալ տեղեկություններ գալի, թե որովհետև քո ղերկած բոսի տղերն էին, քո ճատերն էին որովհետև, քո բջերն էին որովհետև, կամ քո լավ աղբերների, ում հետ որ այսօր նույն հարթակում ելույթներ եք ունենում, հես չեք ճշտել դուք ձեր մեջ, ես ինչ սխալ տեղեկություններ, ես որդից էր գալի, Բանգլադեշից էր մեկը զանգում սխալ տեղեկություն տալիս, արա Ղարաբաղում էր, չէ՞ էտ ամեն ինչը տեղի ունենում, սխալ տեղեկություններին փոխանցվում, որովհետև մենք չենք ունեցել երբեք նորմալ աֆիցերներ ու գեներալներ, լավերի մասին չեմ խոսում, իրանց հազար խոնարում, որ ես խունտայի ձեռը ընկած մնացել են մսաղացի մեջ, դուք պատասխանատու 20 տարվա լափամանից օգտվողներն եք, սաղտել միլիարդատերեր եք, սաղտ, ու ընդեղ սխալ տեղեկատվություն կար, այդ միլիարդների մեջ կարողա մի 10 միլիոն առանձնացնեիք, մի 8-ատ լավթույն ռացիա ու մի 5-ատ ջիպ վերցնեիք, որ սխալ տեղեկատվություն, կարողա մի 5000 դրամ առաջացնեիք, գոնեք մի հատ ղուշ առնեիք, այդ ղշի միջոցով էլի տեղեկատվությունը փոխանցեիք, որ հստակ գար, այդ ով պետի պատասխանը տար այդ ամեն ինչի, այդ որ հելել ասում եք Նիկոլականներ, իրանք պիտի գային այդ բանը, տեղեկությունները տային ձեզ, այն ռազմական ղեկավար եք կոչվում, արա, ես ինչ սխալ տեղեկատվությունների մասին ա խոսքը, ու համատարած եղել, ես հելել լավա տեղեկատվություն եղել, թե կուս սխալ, տեղերկա, որ ընդհանրապես տեղեկատվություն չի եղել, ու լավ իմացեք, անհետ կորացների սաղի արունը ձեր վզինա, ձեր սերունդների վրայա, որովհետև անհետ կորացների մեծ ամաստությունը անհետ են կորել, որովհետև չի եղել ռացիա, 21-րդ դարում, կամ ձերի բռնած ռացիան եք, թուրքից ռացիաները տեսել եք, թուրքերի ձեռից լիքը վերցել ենք, ռացիաները տեսել եք ինչ ռացիաները, մենակ ալտենան իրեք հարգանի ա, այսինքն կարծում եմ, որ Գենշտաբը,
Օնի Գասպարյանի գլխավորությամբ իշխանությունը կամ սխալ կամ կիսատ ինֆորմացիային փոխանցում։ Որն էր նպատակը, չգիտեմ, ասում էին ամեն ինչ լավ է, նորմալ է, բայց իրականությունը տեղում լիովին այլ էր։ Գնալով մեծանում էր փախոստի դիմողների թիվը, բայց չգիտես ինչու է տեղեկատվությունը Հայաստանի Հանրապետության իշխանություններին ամբողջությամբ չէր փոխանցվում, հա։ Ստեղ էլ մի հատ ստոպ։ Ուրեմն, ձեր ենթակաները, այն ձեր բաները, շիստյորկեքը, այնտեղ կային էլի գեներալներ, որ ձեր շիստյորկեքն են, կային ավելի ցածր պաշտոնով այդ շիստյորկեքից, ամեն վայրկյանով գիտեին քանի մարդա հեռանում, քանի մարդա փախնում, ինչ ա կատարվում ֆրոնտում, հրամանատարների պակասի մասին շատ լավ գիտեին, կամ թողած թռասների մասին էլ շատ լավ գիտեին, ու միևնույնն է, զեկույց չի եղել։ Այսօրվա պաշտպան բանի Գենշտաբի ղեկավար Քոչունցն էլ վկա, Քոչունցն էլ դեմքով ինձ լավ հիշում է, ով որ ձեռները ջեբը դրած կուբատնույում ասում էր, «Էս որդից են եկե մոբը»։ Ասում են Գորիսից, ուրեմն այն կողմ եք գնում, ասած բլոր տանկով էլ ցույց էր տալի, առանց ասելու այնտեղ ինչ կա, ինչ չկա, մի հատ գոնե ավտոից հիշեցնելու 5 րոպե հետները խոսալու, հլե իմ վրա էլ ուզում էր թեմա բարձր, յանի ես դիզերտիր եմ, մինչև կարեցա հաստեմ իմ տղերքին, գժվել է, որ չասես, բանը հելի գնա, հետ գնա Հայաստան, մորթելու հետիս իմ 6 ընկերներն են ինձ պահել, ոչ թե դու իրա կողքիններն են պահել ինձ, այլ իմ հետի տղերք են ինձ պահել, որ են մուխան չկոխեմ քամագը, ու ինքը շատ լավ գիտի, դրանից 5 րոպե հետո թափով ու ազիկը եղա, որ ես հետելն եմ հասնեմ իշխանածոր, լավ է դրանց մասին հլը մի կողմ, ու այդ Քոչունցին այդ ներգրավեք, ես ամեն ինչի մեջ 44-րդ քննող հանձնաժողովի ներկայացուցիչներին եմ սա ասում, ում որ կոնկրետ զինվորը բերեց, ռուսակ բանը, հայ տղա էր, բայց ռուսական արտաքինով էր, զգացվում էր, որ Ռուսաստանում ա ծնվել մեծացել, մարդ բերեց, ասեց տարօրինակ մարդ ա, բերել եմ ներկայացնեմ, ասեց ինչ ա եղել, ասեց ջեբից սպիտակ մայկա եմ անել, ուրեմն էսի հատուկ ժողովրդի համար, որպեսզի հասկանան այդ որն ա, ինֆորմացիան տանելուց, որպեսզի այն կողմից հանկարծ ինֆորմացիա բերողին մեկնու մեկը չկրակի, չիմանալով, սպիտակ մայկ են ցույց են տալիս, որպեսզի էդի իշմարա էլի, սպիտակ մայկա եմ ասել ջեբից անել, ասեց ուրեմն գնդակար էլ, սա ֆրաս մի հատ անուն տվեց, ասեց ես էս ինչի ես ինչն եմ, ասեց լավ սրան է, դու տղա ջախի ես ասել, ու ֆրաց ես տղին ալը մի բան էլ բան անում, թե ընդեղ էլ ինչեր կային, սաղ կասեմ, սաղ կասեմ, ասել եմ էլի կասեմ, հազար անգամ էլ կասեմ, որովհետև Քոչունց էին մարդը չէ, ով կարա լինի Գենշտաբի ներկայացուցիչ, ուր մնաց թե բան, ղեկավար, ու ես իմ բաները, որ սխալ ձեկույց ա ասել, դրանցից գոնե մեկը սրա պատասխանատվության տակ ա, գեներալ Սեյրանոյանյան, սաղ լսի, այսօր ադրության Ֆրինյուզին եթեր տալուց ասում էր, բա գիտեք ես եմ արել, ես էն եմ արել, ուրեմն ես էլ ասեմ ձեզ ժողովուրդ, ոչ մի հատիկ բունկեր սարկած չի եղել, եղել են մենակ հրամանատարական մի քանի բունկերներ, դրանց մեծ մասը սարկվել է Ջալալի օրոք, այսինքն պատերազմից մի 6 ամիս առաջ, մինչև այդ ոչ մի բան չի եղել, գումարած դրան, հլը խոսում եք խրամատներից ու չգիտեմ կանսերվի կոկոշներից, ուրեմն սենց ասեմ, ցանկացած մեկը գիտի, պատերազմական առաջին գիծը պիտի ունենա տրամաբանական երկրորդ գիծ, եւ առավել տրամաբանական երրորդ գիծ, մենք կյանքում ոչ երկրորդ գիծ ենք ունեցել, ոչ էլ երրորդ գիծ ենք ունեցել, դրա պատասխանատուն երևի քերրիս էր, գնալ 25 տարուց ավել մեզ ասել են մենք պատերազմող երկրում ենք, դրա համար եք դուք ворրի ապրում, երկրորդ գիծ պատերազմող երկրում երկրորդ գիծ չի եղել երբեք, գումարած դրան հիմա ասեմ ավելի լավ ֆիքսեք, պատերազմից հետո երբ որ տղերքը պիտի հետ քաշվեն,
Արա իրարով չենք հավաքվել, որպեսզի 1-2 բան կարենանք հասցնենք տղերքին, որովհետև այնտեղ խրամատ փորաշի։ Բուլդոզերը իրար հետ չպիտի փողը հավաքենք, որ գոնե խրամատ փորենք։ Ի բայց այդ խրամատները պիտի փորած լիներ 25 տարի առաջվանից։ Մի շարունակենք։ Գնալով մեծանում էր փախուստի դիմողների թիվը, բայց չգիտես ինչու այդ երկրում Հայաստանի Հանրապետության իշխանությունը բանը ամբողջությամբ չէր փոխանցվում։ Ով պետք է փոխանցեր, արա, մի հատ ղուշ պետք է բռնեիք ոտին, նամակ կապեիք, ղրգեիք Երևան։ Ով պետք է փոխանցեր, ով պետք է փոխանցեր, ստեղ տղերք էին գնում Վայեն կամատ, որպեսզի գրանցվեն, որ Վայեն կամատներից ասում են գնացեք տուն, հերթներդ որ հաստի կասենք։ Տենց չի եղել, հազարավոր տղեր կարան փաստեն իմ ասածը։ Բա որ այդ փախուստը կար, ու այնտեղ, դե որ փախնումա տեղը բաց ա մնում, լրացնելու ա պետք։ Ինչի համար չէիք զեկուցում, որ Վայեն կամատներից էլ մարդիկ գնային։ Գոնե գնային տեղները լրացնեին։ Ընդ որում փախնողն էլ ֆորմեն չէր անում նոր փախնում, թափթածա ֆորմեն բաց ընկեն, հակը փախնում էր։ Գոնե դրանց հետևից ընկնեք այսօր, դուք ռազմական ոստիկանությունում էլ բջի թուլեք շատ կան, ու անուններով մի քանի օկուն գիտեմ, ուրեմն ձեզ էլ ասեմ, այլ լրպի ծնունդներ, ֆրացել ֆրացելեք, ինչա գործերը շատ է, գործերը շատ է, իտակ ուզում եք թեմաներ ծծնեք, իմ ընկերոջ տղեն առաջնագծում վիրավորվելա, վերել է Ստեփանակերտ հոսպիտալ, պատկերացրեք ինչ վիրավորված է, ինչ ծանր վիրավորված եղել, բերել են ընդեղից Գորիս, Գորիսից վերտալյոտով բերել են Երևան։ Այսօրվա դրությամբ վրեն քո գործն հարցեն, ասում են դու փախել ես առաջնագծից, արա փախնողների տեղը չգիտեք, դե ասեք հորը սարը շնից ծնված են, փախնողի տեղը չգիտեմ, դուք ասեք ես 10 փախնող բերեմ ցույց տամ Սեյրան Օհանյանի գլխավորությամբ, Վանեցյան Արտուրի գլխավորությամբ, գործ կա վրեք դեր արա փախնելու վրով։ Մարդը Նախիջևանից երեխի ձեռին մատանին, նշանի մատանին դրած, դնում է հաջորդ օրը պատերազմը սկսում է, հելում կամավոր գնում է, սկի չել հասնում ընկերու նշանացի երեսը տենա, գնում է վերզում բերմեն Նախիջևանի դիրքեր, 44 օրյան պրծնում է, նոյեմբեր ամսի 25-ին հրամանատարին ասում է Կամանձի ջան, քել կլինի, տերնում է որ չեն զորացրում հլը, ասում նշանված է էլի, մի հատ գնամ տենամ կամ ոսնայում եմ խախամ, ասում գնա, գնում է 2 օր չանցած կապվում են, բա այս կողմ մենքում լավ հաշվի չենք առնի, բայց բարձրացի տղես դիրքեր, տղեն հարդ չկա ախպեր, հելում է էլի 30-ին դիրքեր, հետում է 30-ին դիրքեր, հեմի գործ են հարուցե վրեն, ասում են դու փախել ես, հմի ասեք շանիս ծնված ըլնեմ ինքը փախել ա, դե ասեք արա ձեր մերերին բերեք փռեք ընդեղ ասֆալտին, ու այդքան բան ասեք, տեսեք ոնց եք ունենում սաղին, արա այդ ասողների մասին ա խոսքս, շարունակեմ, նույն իրավիճակները նաև Շուշիում ամսի 5-ին 6-ին, Շուշիում շատ թե քիչ մի քանի տասնյակ տվով զինվորներ ու կամավորներ էին մնացել, ես էլ Արայիկ Հարությունյանի ինտերվյուն վկա, հարց, ըստ ձեզ ինչու ընկավ Շուշին, մինչ օրս հստակորեն ոչ ոք չի ստանում Շուշիի պաշտպանության պատասխանատվությունը, կար հասարակական հստակ պատասխանատու անձ այդ հարցում, այդ հարցը ճիշտ կլինի ուղեկ Սեյրան Օհանյանին, որը այդ օրերին Շուշիի պաշտպանության փաստացի հրամանատարն էր, Սեյրան Օհանյան, դու կրվել ես, դու ես կրվել Շուշին, ու ես վստահեմ հատուկ գործողությունների արդյունքում ես դու կրվել Շուշին, Սեյրան Օհանյանին մեկը վերջի վերջով պետք է հարցա, թե ինչու նա նոյեմբերի 5-ի երեկոյան Շուշիից դուրս եկավ առանց նույնիսկ այնտեղ տեղակայված վերջին խմբակներին տեղեկացնելու, գյոզերով է դուր ես թռել արա ամսի 5-ին, մեր կապը հրամանատարության հետ կտրվեց շատ անհասկանալի ու տարօրինակ ձևով, արդյունքում մենք մոտ 20-30 հոգով մնացինք միայնակ, ուրեմն այսպես տղեկ են վարի գնացել, ուրեմն ծնողներ, երբ որ դրանց կողքը կանգնում եք, այս հարցերը այդ բջի թուլեկին տվեք, տվեք այդ հարցերը, ասեք ես ինչի մասին ա,
Tenacul ինչ են պատասխանում, ու նոր վիվտներ արեք, ովքեր ինչում են մեղավոր, ընդհանրապես ռազմական գործիչները պիտի զեկուցեն վերև քաղաքական իշխանություններին, ու իրենք երբեք ճիշտ չեն զեկուցեն, էլ ո՞նց ասենք ձեզ, ինչի արդյունքում նոր քաղաքական ղեկավարը կարա որոշում կայացնի, կարծում եմ կգա օրը եւ Սերյան Օհանյանը ստիպված կլինի պատասխանել Շուշիում լքված զինվորների եւ կամավորների հարցերին։ Սերյան Օհանյան, հարց ունես արա, հարց ունես արա, թե Կարմիր շուկայում տեղը տաք էր, մարդկանց էիր պաստավկա անում, ուրիշ ճամփեք էիր ցույց տալիս, դու էլ գիտես ինչի մասին ենք խոսում հիմա, դեռ մինչև Շուշին ու դա է, ու իմն է այդ պատճառը, որ հիմա ես ասում եմ, ծախվող բջի թուլեկին, բաբշե, փողով ծախվող բջի, սրբապիղս բջի թուլեկին, փողով դուրս եկողներին եմ ասում ես սա, բաներին չեմ ասում, ուղակի գնացողներին չեմ ասում, իրանց հետ ես գործ ունեմ, այդ որ հելնում եք, այ աննասունի տեսակներ, արա, փողով որ հելնում եք, դուք ամեն մեկդ միատել եք դանակ խրում երաբլուրի շիրիմների վրա, այսենց հիմա ձեզ ասեք, ինչքան փոխտանք, միատե ձեր մամային մանդիկին դանակ խրեք, արա թիվ ասեք հլը, այս հարցերը կան ու լավ իմացեք, արա երբ որ հելնում եք, սրանք ոչ թե այնտեղ Արցախ ու Հայաստան փրկողներն են, այլ իրենց ворը փրկողներն են, ոչ թե միայն մի հատ էլ տարածված տեսակետ կա, իրենց ունեցվածն են փրկում, մենակ է չի, այդ ունեցվածքը շատ չնչին բան է, որ իրենք փրկեն, իրենք իրենց կյանքը ու իրենց բալեկի կյանքն են ուզում փրկել, եւ ոչ միայն փրկել, այլ նաեւ ապագան, ուրեմն տեսեք ինչա տեղի ունենում, իրանք հիանալի իմացել են պատերազմի մասին, հիանալի, սա փաստա, ոչ մեկը լայ-լայ, լույ-լույ թող չանի, 18 թվից Արղաբեկյան Արթուրի այգում էլ են ավկվել, խոսած է Երևանում էլ են ավկվել, թե ոչ Սերժն էլ այդ բերնով ասել 2 տարի ինչ ժամանակ տվեք, իրանք իմացել բանակցությունների փաթեթներն էլ, փուլերն էլ հետ են ցույց տալիս, որ իրանք պիտի տային առանց կարգավիճակի Արցախի, մենակ Սերժոս վերջերս ասում, բայց մի բանավորվել էի, որ Շուշի պիտի, է բանը, Արցախը պիտի մնար հայկական, մաքսիմումն է եղել իրան, տարածները տալիս են, Սյունիքի, է բանի, Մեղրիի թեման վերել կցել են թեմայի մեջ, միջազգի բազարը արել են, Արցախ սաղ, սաղ տվել են, սաղ, ընդամենը իրան ճիշտն է փրկել, իրանք հասցրել են նրան, որ երկրում եղել է հեղափոխություն, ու ունեն այստեղ մի գնդակով 2-3 նապաստակ խփելու ստրատեգիա, օքեյ, չեն զեկուցում, ճիշտ չեն զեկուցում, Արցախը սենց տնես կրվելու է պատերազմը, մենք գալիս ենք ասում ենք սենց, ու գնաս կայֆերով գուգուշ, ժողովուրդն հաստատ այդ ներվի տակ միանալու է, ռուսին էլ ինչ խոսք ենք տվել, որ կմտնենք իր զամբյուղի մեջ, մտնում պրծնում ենք Ղարաբաղի հարցն էլ այտենց լուծվում գնում է, լուսվում գնում է ոչ հայկականության օգտին իմիջայլոց, ես էլ ասեմ, ու դա չի ստացվում, չի ստացվում, որովհետև իրենք հաշվարկ չեն արել, որ ժողովուրդը աշխարհի ամենաիմաստուն ժողովուրդն է, տենց է ստացվում, ու հիմա զարմացած ընկել են փողոցները, ներվից մարդկանց հայհոյելով ու հարվածելով ֆրֆրում են, ինչա թե այդ սցենարը ստացվի, ու եթե ես էլ ասեմ, իրանք ինչ են հաշվարկած եղել, որ իրանց մոտ կարող է զարդիր լայով, եթե հանկարծ ստացվում է, իրանք սես թեն ենց մցնում են Հայաստանը Ռուսաստանի կազմ, ընդեղ ինչ թավան որ ունեն թուրքին, փակվում են գնում, հա ռուսի հետ փակված են, իրանք դառնում են տերուտ իրական, ու իրենց բաբշե պետ չէ, թե հայկը մնա թե չի մնա, իրանց բաբշե դի հետաքրքիր չի, որտեվ մեկա ուրիշ կազմի մեջ են իրանք, այ հենց սենց, ու ընդեղ էլի բաներ կա, որ կարելի է բացել, տրակտով կա անել մի հատ, սենց ասաց էլի, Սերյան Օհանյան, ես ինչ էր, քեզ լրագրողը հարցատալի հելնում թռնում ես, արա հելնում փախնում ես, բայց կան տղա լիներ, այսօր որ դուխով կանգնել դրսում միկրոֆոնով խոսում ես, բայց կան տղա լիներ, քո ղեկավարներին ասեիք, արա լավ,
Դաժե եթե դու այդ դղյակը չունենայիր ու քոլիկո մապրասներ, դու պիտի այն տղեն լինեիր, որ դու մնացածների տունն էլ սարքեիր քոլիկ ու ասեիր սաղ բանակին։ Հիմա քեզ հարց ենք տալի, ասում ենք Կարեն Կարապետյանը իր բերնով ասել է 16 թվականին, որ տանգերի մեջ սալյարկի տեղը ջուր էր լցած, սալյարկա չկար։ Ինչ թեմա է կարը, ինչ գործ է կարել այդ ուղությամբ։ Ինչա պարզվել, արա։ Հիմա կամ բերանացի ասեք, Կարեն Կարապետյանը խափում է։ Դա ասեք բերանացի տղա եք։ Չէ, որտեվ դուք ջուխտդ էլ Քոչարյանն էլ Սերժն էլ մի մոր ծնունդ են երկուսն էլ։ Կամ մի հոր երկու մերերից, կամ մի հեր երկու մերերից։ Նրանք իրար թա են, նրանք կյանքում իրար չեն քաշի, ում իրար չեն քաշի, որովհետև իրանք համատեղ 20 ամյա հանցագործությունների ճամփա ունեն անցած։ Սա իմացեք, իրար վրա թքեն, կռվեն, բարիշեն, մեկա դա իրանց չի բաժանելու, որտեղ իրանք 20 ամյա հանցագործությունների աղբերներ են։ Ու այսօր հենց այդ դուրսը խաղեր են տալի, մարդ-մուրդ են տպում, ոցնես մի ամիտ նստածա, դե մենք գիտեք ոնց, քանի որ մեզ չեն դիպել, մենք ոստիկանությունը, մեզ չեն դիմել, մենք էլ չենք, չհասկացանք, արա, նս կուրսի չեք։ Ես վստահ եմ ձեզանից շատեր եզի, ես երբ քաղմասից ինձ կանչում են, զանգում են, պարոն Սարգսյան կարելի է, հելնում հասնում ընդեղ, վայ ասում են, ես դուք եք, մենք տեսել ենք եւ այլն, հաստատ սա էլ եք տեսնում։ Դե գործ եք, տեսնեմ։ Թե սպասում եք պիտի վերևի, վերևից չեն ասելու։ Դուք ուժային կառույցներ եք, ունեք ձեր ղեկավարը, ինքնուրույն գործ եք։ Ու ՀՀ ոստիկանապետը եւ ԱԱՑ տնօրենը ուղիղ ժողովրդի առաջ պիտի պատասխանտան այս ամեն ինչի մասին։ Ու լավ կանի, կանեն սիրուն բառեր չընտրեն մուտիլով կեք անելու։ Եթե մի բանը նիտո է եղել, ոչ թե փորձեք արդարացնել, այլ չոքում եք կոնկրետ ամբիոնի դեմ ու ասում եք ներողություն։ Մյուս հարց ու պատասխանի ժամանակ կխնդրեմ, որպեսզի ես երկուսը ներկա լինեն այնտեղ ու մանրակրկիտ մանրամասն կոնկրետ պատասխանեն հարցերին։ Հարցերը այսպիսինն են. Հայաստանի Հանրապետության քաղաքացին ժողովրդավար Հայաստանում պաշտպանված չի։ Այդ ժողովրդավարությունը այդ բոզի թուլեկինն է։ Դե ժողովրդավարությունը բոլորինն է։ Հիմա դուք ձերս լռության ո՞ր մեկին եք պահում, ո՞ր մեկին չէ։ Հեսա, դե մենք մեր համար մի ամիտ անցնում ենք, տեսանք ժողովուրդը միտինգ անում, մոտիկացանք, ես իրանց թեզն է, ու ոնց տայում ես խուլիգան լակոտների մեծ մասը, խնդրեմ ախպեր, Գյումրիում տարեցին ծեցի ենթարկելու կադրերում, երևում է դաշնակցական երիտասարդական կառույցի ղեկավար կազմի անդամ Գոր Սարգսյանը, դե այնտեղ երիտեվի ղեկավարի անունն էլ է ֆռում, հիմա եսի կուսակցությունը, դե ի՞նչ է էսի։ Եսի հանցագործ խմբավորումա, որը գործում Հայաստանի Հանրապետությունում քաղաքական կուսակցության շողքի տակ։ Օ, ինչ որ մեկը պիտի ձեզ զանգի ասի, ինչ անեք, որ հետո անունը հելնի ասեն, դե Նիկոլա Տարավ Սաղին փագեց, կամ ինքնուրույն կսկսեք, ես լուրջ եմ ասում, վաղը մաքսիմում մյուս օրը, մաքսիմում մյուս օրը, այն մյուս օրվանից սկսելու են ձեր սևորերը, սաղիտ օջախներով, հերթով, սաղիտ անդամներին, ովքեր որ ես բջի թուլեկի վախտով իրա մոմենտով կպցնելով ապրելը, ձեր նկարներով, ձեր ընտանիքների նկարներով սաղ անելու եմ մեյդան։ Ամեն մեկիտ կերած քաքերով, ամեն մեկիտ ապորինի գարաժից սկսած։ Դուք գիտեք, չէ՞ Հայաստանում էդ ինչքան հեշտ է։ Էդ մի հատ սենց մոմենտ է։ Մի հատ այս սենց մոմենտ։
Ահացային էլ ասում եմ, ես կադրերին ուշադիր եղեք, ես կադրերի մասին, թուրքերը ներսից բան են նկարում, տանում իրանց մոտ, կամ էլ իրանց մեջ ա թուրքը, կամ էլ ռուսի շպիոնը, իմ միջայլոց այդ թեմայով ինձ անձամբ լիքը նամակներ ա եկել, ես արդեն դաժե խառնել, ես մեսենջերս այնքան լիքն ա նամակներ, ժողովուրդ ջան, հա, մի անգամից ասեմ 1000 անգամ կներեք, եթե ձեզանին շատերի նամակներին չեմ հասցրել պատասխանը, հլը մի 300 հատ նամակ ա, այսօր էլ սենց մաքրելով հելնում է, էլի չեմ հասցնում, ընդ որում մեծ մասին չեմ պատասխանում, նայում եմ սենց զուտ բանով, էլ չեմ հասցնում, բայց որ նստեմ հեռախոսից մեջ տենց նայելով գնամ կողքս աշխատակիցը նստած լինի, ցույց կտամ թե երբ խոսքը կոնկրետ երբ ու մասին ա, Հայաստանի Հանրապետության քաղաքացու անվտանգությունը երաշխավորչի երաշխավորվածի Երևանի կենտրոնում։ Ուսա բավարար, ոչ միայն բավարար, բավարար պլյուս, առիթա ամբողջին ընտեղից հավքել թափելու։ Ուտող գնա Սերժ Սարգսյանը կայարանի զուգարանում հերթ կանգնի արդեն, չիշիկ անելու համար, ու առ այսօր ամենակարևորն եմ ասում, առ այսօր իրենցից որևիցե մեկը այս թեմաներով դատապարտող կամ ուղակի կոչ, որ մի արեք և այլն, ասաց չկա, դա նշանակում է, որ իրանք իրանց լրությամբ խրախուսում են նման պավածքը, ԱԱՀ-ն ու ոստիկանությունն էլ, մեջները ունենալով նրանցականներից մարդիկ, իր տխուր տրտում գործողություններով նույնպես աջակցում է այդ օրակարգին։ Այս պարագայում ես ձեզ բան եմ ասում, ժողովուրդը ոտի հելավ աջուձախ չի նայի, արուն եք ուզում դուք, չեմ հասկանում, թուրք եք խնդրստում, որ հանկարծ այդպես լինի, հաստատ որիդ մամանա պատասխանատու լինելու սահմանագծի վրա եղած դեպքերին, որիդ պապանա պատասխանատու լինելու այն ծրագրերին, որ Կրեմլյան կուլիսներում գծել եք դուք ձեզ համար, ու էլ եմ ասում, սրանց հետևող ծնողներ, այս ամեն ինչը դուք պիտի ասեիք, ոչ թե ես, դուք կարող եք առանձին որպես խումբ ունեք, ասենք նույն գաղափարով, նույն հարցերով մարդիկ եք, ես այդտեղ բացարձակ բան չի ասի, բացարձակ, ընդ էլ կարող շատ հնարավոր կողքներդ կանգնած լինեի, որ ես էլ հասկանամ այդ ինչը ինչ չի, բայց եթե դա ներառած այնտեղ, ուրեմն դուք օգտագործվում եք, ու որևիցե մեկը թող իրա ворը չճղի այնտեղ բեմից, որ ասում է, որ ասում օգտագործում եք, ես ասում եմ, որ օգտագործում եք, արա, ես տենց, ունեմ հազարատ փաստարկ, ու դուք չունեք ոչ մի հատիկ փաստարկ, բանակի փողը լափացներ, արա, բայ ինչ է տղեն պետի 60 թվի, 69 թվի բանով, ավտոմատով կռիվտար, արա, այսօր կայինել է Սերյան ու այն են խոսում ես բանակում ես արինք են արինք, արա քանի տարվա մեջ ընդամենը 200 միլիոն ծախսել է բանակի վրա, այդի նորմալ, արա, քանի հատ տանգ անում, 4 հատ, իսկի 4 հատ տե 190 էլ չի անում, տեսել ես թուրքը ինչ զին տեխնիկայով էր գալիս, բունկերիդ միջից տեսել ես ինչ տեխնիկայով էր մեր վրա գալիս, այդ ամեն ինչը ոչ միայն ռազմական պատասխանատվություն, այլ նաև քաղաքական պատասխանատվություններ կան, որ ժամանակին պետք է շատ ռազմավարական դաշնակիցներ ունենալ, որպեսզի լավ զենք ունենալ էժանով, ես դու չգիտես, ու քո ռազմավարական ղեկավարը, քաղաքական ղեկավարը եղել է Քոչարյանն ու Սերժը, ովքեր որ մենակ կարացել են սպիսատեղած տնդանոթներ բերել Ռուսաստանից, էժան գնով, հետո էլ վերջում չօգտագործեն այս այդ բալկարկով կտրտի Սաշիկը, տանի է ժանով հանձնելու մետալալոմի տակ, հենց եղվարդի բանից, բազայից, կարող ա մի բան նիտո եմ ասում, ու էդ սաղ եղել ա մեր փողերով, արա,
Ասեմ, Թեմինե ջան, շատերը մեր քաղաքացիներից ասում են բախի չեն փակում ժողովուրդ, առանձին առանձին գործեր հարուցեն, սաղ կյանքներս ապրենք, այդ գործերը չի փակվի։ Այ դրա մասին է 44 օրյա պատերազմի քննիչ հանձնաժողովը, որին այս քակլանները չմասնակցելու համար ու այդ գործողությունները խափանելու համար գտնվում են փողոցում ու բջի թուլ կան, ովքեր որ փողով գնում կանգնում են այնտեղ, այնպես բանատաններ, այ այ այսպես բաներ, ու որպեսի խափանվի այդ գործողությունը, այ դրա մասին է 44 օրյա քննիչ հանձնաժողովի գործը, դրա մասին է, որին իրանք չեն մասնակցելու, ասել են։ Բայց մի հարց, բա որ այդքան հետաքրքրվող բղեք Արցախի ու Հայաստանի անցյալով, ներկայով ու ապագայով, բա խի՞ չեք մասնակցում։ Բա այնտեղ հարցաքննություններ են լինելու, հարց ու պատասխաններ են լինելու, բա գնացեք ներկա գտնվեք, արա, էդ էլ ո բան չի, քվեարկություն չի, որ ասեք դե իրանք շատ են, մեկը ինչ օրենք ասեն ընդունվելու է, էդի կոնկրետ գործ է, որտեղ դու կարաս ներկա լինես ու ականջներովդ լսես, աչքերովդ տեսնես, թղթի տակ էլ ստորագրես, բա խի՞ չեք գնում, որովհետև իրանց անուններն էլ են ներառած այդ ամեն ինչի մեջ, վստահաբար։ Այդքան որպտի ունենան, որ գնան, ու իրանք որպեսի չգնան, ու որպեսի այդ չգնալը արդարացնեն, դրել են ինչ մուտիլով կային անում, դե գիտեք մենք համարում ենք, որ դա բան, չգիտեմ, լեգիտիմ չէ, ինչ է լեգիտիմ չի։ Մեկը թե այդ հարցին պատասխանեք, այդտեղ առավոտից իրիկում բարբաջում եք, արա, մեկը թե այդ հարցին պատասխանեք, ինչ է լեգիտիմ չի, լեգիտիմ իշխանությունը, լեգիտիմ ազգային ժողովը, որը որ քննարկման ենթակա չի եղել անգամ ձեր կողմից, 44 օրյա քննիչ հանձնաժողովը ստեղծում, ընդ որում դրա մասին միջև ընտրություններն էլ ասել, ինչ է լեգիտիմ չի, բա դե գնացեք, ու մուտիլով կանելով չի արածը, սուտ խոսալով չի, ու հիմա այդ ծնողներին եմ ասում դարձյալ, հարգելի ծնողներ, սիրելի ծնողներ, մոտ ասեք, կացով տվեք որներին, ասեք դա վայ վազար ընդեղ, չէ, չեմ տեսել, չեմ տեսել, Ռուզանա ջան, ուր ա, մեր, մերի ջան, ուր ես, չեմ տեսել, կներես, լմիրոպ է, Մերի Մերլին, խնդրեմ, Մերի Մերլին, միացրել եմ, Մերի ջան, ընդունի, պրիվետ ցավը տանեմ, կներես, ընկեր, չէի տեսե, լավ էր, որ միամիտ ասում եմ, նորմալ անգեր ջան, մի հատ հարցին եմ, ձայնս նորմալ է լսում, որտեղ գրոնկի սիազով եմ, էլի, մի տեսակ կտրտում ա ձայնը, ճիշտ ասած, ինձ մոտ ժողովուրդը չգիտեմ, նորմալ ա, հլը շահորակենք կերս, ոնց ես սավտան, օքեյ, նախ բոլորին ջերմ բարևներս, գնել ջան, շատ լավ հասկանում եմ վրդովմունքդ, բայց ուզում եմ ստեղ մի հատ բան, հա, դիտարկենք, արձանագրենք, սենց ասեմ, այն պահը, որ քոչը ասեց մաշսնելու եմ, հիմա այդ պրոցեսն ա գնում, այսինքն ժողովրդի համբերությունը, ժողովրդի այս հոգեվիճակը, սա հենց մաշսնելու պրոցեսն ա, եղբայր, երկրորդը, դու որ ասում ես ժողովրդավարական երկիր պետություն, իրանք հենց այդ են անում, այդ են մաշսնում, որպեսի ժողովուրդը ասի ձեր ժողովրդավարության մաման, հասկանում ես, այսինքն իրանք ամեն ինչ անում են, որ ժողովուրդը ոչ թե միայն հիաստափի այս կառավարությունից, այլ հիաստափի բաբշե ժողովրդավարություն բառից, որի համար կռիվա տվե 18 թվին ու կրելա, հասկանում ես, սա է սրանց միտքը, սրանց նպատակը, որպեսի ժողովուրդը զզվի ժողովրդավարությունից, որտեվ ես էլ ինքս, որպես մարդ, նայում ես, Արմեն Գրիգորյանն էլ ասենից գրառում էր անել, ոնց որ գովերք էր բռնապետությունը, տեսա՞ր դու Արմեն Գրիգորյանի գրառումը, կոնկրետ ունես բաներ գրել, որ մարդիկ կարային ասեն, արա, դե իսկականից բռնապետությունը ամենաճիշտն է, հա, այսինքն ժողովուրդը բոլորս ինձնից բռնած, այսօր քոչ եմ արել, դրանց սրբեք, սրբեք, որտեղ արդեն այլ համբերություն չկա,
Բայց հիմա նստած մտածում եմ, հասկանում եմ, որ սա հենց այդ process-ն է, գնել ջան, մաշացնելու process-ն է, որպեսզի ժողովուրդը հիասթափի ժողովրդավարություն բառից։ Մերի ջան, կներես ասեմ, այդ մաշացնելու հետ կապված ասեմ։ Այո, դա է։ Ու այ որ ազգային ժողովի մոտ մայիսի 1-ին հավաքվել ենք, այ դրա մասին էր։ Այն նամակի 5-րդ կետը ինձ հուշեցին, որ ներառվի ու ներառվեց։ Ուրեմն տես ինչ է։ Մարդը որ ասել է մաշացնելու է, մենք այնտեղ գրեցինք Հայաստան Դաշինքը թող հստակ պատասխանի մեկ հարցի։ Ինքը շարունակում է Ռոբերտ Քոչարյանի նախընտրական բանի ժամանակ, հանդիպած ժամանակ առած հայտարարությանը, որ մաշացնելու է միջև քոքը, այդ օրակարգն է սատարում։ Եթե այո, դա ԱԱԾ-ով, ԱԱԾ-ով, ոչ թե ոստիկանությունով։ Կոնկրետ ԱԱԾ տիրույթում է հայտնվում, որովհետև դա կոչվում է քայքայից գործունեություն։ Հարցը չի։ Իհարկե հարցին պիտի պատասխան տա, բայց ԱԱԾ-ն վաղուց դրանով պիտի զբաղվելուց լինի, որովհետև դա քայքայիչ գործունեությունն է, որը անվտանգության հարց է բանանում։ Ոչ թե ասելու համար բռնի տանի, այլ ուսումնասիրության արդյունքում, որ իսկապես այդ օրակարգն է, որովհետև մինչև այսօր մենք մենակ էլ ենք տեսնում։ Մի բան էլ ասեմ, որպեսզի քո եթերը չխանգարեմ, եղբայր, պրոստը իրոք սենց ես հիմա պետքա տուն գնամ, բայց կանգնեցի ու քո եթերն էի լսում, ուզում էի անպայման արտահայտվեի։ Ուրեմն ես այսօր մտել եմ, ես շատ մեծ հույսեր եմ պահել իմ ԱԱԾ-ի, պետերի, տղաների, աշխատակիցների հետ, շատ մեծ հույսեր եմ պահում ոստիկանապետերի հետ, բայց ես սենց իրանց մի հատ բան եմ ուզում ասեմ, էլի, տղեր քեզ երկիրը մենակ մերը չի, տղեր քեզ երկիրը ձեր զավակներին ա նաև մնալու, ձերն ա սա, եթե դուք ինքները չվերցնեք, էս երկիրը խելքի չբերեք, դուք երբեք Փաշինյանից հրահանգ չեք ստանալու, ախպեր, ինքը ավելի լավ ա հրաժարական տա, քան ստե ձեզ հրահանգ, դուք դա չեք լսելու երբեք, դուք պետքա ձեր օրենքը օգտագործեք այս երկիրը խելքի բերելու համար, բայց եթե դուք էտի չարեցիք, ես ոչ մի ահաբեկչական կոչեր չեմ անում, ոչ մի ձեր դեմ բաներ հիմա չեմ խոսում, բայց լավ իմացեք, սրանք որ հանկարծ հասան իրանց նպատակին ու հանկարծ երկրում քաոս սկսվեց, դուք ոչ թե սապոկ, դուք քաք եք լզելու, որովհետև դուք ոչ թե միայն իրանց դեմ եք պատասխան տալու, այլ նաև մեր դեմ եք պատասխան տալու, դուք ամբողջ ազգի դեմ եք պատասխան տալու, դուք առաջին մեղավորներն եք լինելու։ Ու մենակ իրանց չէ, թողականջային օղան են, պորտով, յոթը պորտ, իրանց երեխեն իմ երեխի դեմը, իրանց թորը իմ թորը, ուրդ է գնան ինձ գոյ է լինելու։ Գնել ջան, ես պրոստը նստած Գնել ջան, ես պրոստը ժողովրդի այդ համբերության, այդ ոխերի մեծ այդ վրեժի խնդիր ունի ժողովուրդը։ Նա մանավանդ այդ պատերազմից հետո անենց մի հատ ոխերի մեծ այդ մի հատ վրեժի կարիք ունի, սով ունի ժողովուրդը։ Հասկանում ես, ես շփում եմ այդները, նամակներին պատասխանում եմ, գիտեմ ինչ են ասում։ Ու ես գիտեմ, որ այն ջոթպորտը չի լինի արդեն, որ պատասխան տան, հասկանում ես, մի հասցրեք այս ժողովրդին, դուք այս ժողովրդին կցել եք երկու քարի արանքը, այս ժողովուրդը կամ ձեզ սրբելու է, կամ լավ իմացեք, այս ժողովուրդը եթե պետքա մեկը մեռնի, այսինքն կամ թուրքի ձեռը, կամ այս սատանեքի ես որ հրապարակում են սրանց ձեռը մեռնի, հեն ավելի լավը հենի պատվով մեռնի, ձեզ էլ հետը տանի, նենց որ ձեզ հավաքեք տղերք, հերիքը արդեն տունտունի քաղաք լված կանեք տեղ, հերիքա, այս հարգանքներ ձեր նկատմամբ թողեք թող մնա, մի փչացրեք ձեզ, ձեզ փչացրել են միջև ես հազին ժողովուրդ ասմա մեր ոստիկանը, կանգնումա ձեր կողքը, արա տղա եղեք, արա ես չեմ կարում հասկանամ, օրենքը կա, ամեն ինչը կա, աշխատացրեք,
Աշխատացեք, ձեզանից ավել բան չենք պահանջում, չենք ասում անօրեն բաներ արեք, աշխատացեք օրենքը, ոչ մեկ իրավունք չունի Հայաստանի Հանրապետության քաղաքացու իրավունքները ոտնատականի, ոչ մեկ, ոչ մեկ իրավունք չունի մայրաքաղաքի ցենտրում սեփականացնի, ինչ որ հրապարակ ու բոմժանոց սարքի, ուրենի ազգին ամենավերջին բարերը ասի, ձեռ առնի, քծնան, վիրավորան, մարդկանց դրդում են հանցագործությունների, հիմա այդ պապիների ազգու տակը, որ ուզում է բջի թունիկին տենա, բա որ տենա մեծս կոխի էթան, կոխի, գյուլի էթան, հետո այդ մարդու բջի տանեն տա, դեն արա, բայ կանխեիք, կանխարգել, չթողնեիք, կանխելու գործիք էլ ունեցել եք, քանի որ առաջվանից մարդ են ձեզ ում դրսները. Այո, հիմի վաղ եմ ասում, ես վաղը ժամը 7-ին Թամարյան արձանի մոտ պայմանավորվածություն ունեմ, ու միտք չունեմ, այդ գերմանացուն ասեմ չէ ախպեր, կլինի Արիթ Համանյանի արձանին մոտ չէ, որովհետև ընդ է բջիտում լեկան, ես իմ ազգի ներկայացուցիչին չեմ կցելու նրա դեմ, իսկ արի գնանք չգիտեմ, չոլում հանդիպենք, ես հանդիպելու եմ ընդ է, որովհետև ընդեղ պիտի տարածնայինք իր գործ ներդրման համար, հիմա ես հարց եմ տալիս, եթե վաղը մեկը գավրես, մորթը սպանեմ, սպանեմ, կոնկրետնս տամ մեջ դու գնաս մեռնի, ինձ մեկը դուխա ունենալու դատի, մենակ ներոնք են պատժվում, մասկանի դատում է, բանկարի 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 երկար ժամանակ չունի, շեշտել է 1-2 օր, 1-2 վաղը մյուս օրը մաքսիմում, ուրեմն մի բան եմ մենակ մտածում, որ կարող է մի քիչ դիտավորյալ ձգձգում ունենա ռազմավարություն ահացեն կամ ոստիկանությունը, որ էլի փաստեր կողքից ինչքան կարա հավաքի, որ հետագայում ավելի ֆուլ պակետով գործի, բայց սենց է, այս ամեն ինչը վերջանալու է, ու հիշողությունը մնալու է, անձամբ ես էլ գիտես, ես որ կռեսավարի մի բանի վրա կենտրոնացեք, կյանքում հետի չեմ թողնի կիսատ, իշկան ուզում է ժամանակ, դեռ տարի ու կես առաջվանից ասել եմ ներողություն են խնդրում, իրանք խնդրելու են, մեռնելուց ասել եմ, լսելու եմ ներողությունը, նոր մեռնեմ, հիմա եթե այդ պակետի համար են իրանք աշխատում, եթե հանկարծ ես ամեն ինչը մարեց գնաց ու այդ պակետը չելավ ջրի երես, իրանք դառնում են ազգի համար մեծ թշնամի, թուրքից բետար եմ դառնում, եթե մենակ այդ պարագայումա, որ ես կարամ հասկանամ, ասեմ, լավ, երևի ձգձգում են, տեսեք ինչքան ձայնագրություններ ջրի երես է, լավ չէ, իմ էլ ագրարային համալսարան և այլն երեխեքին են ուզում հավքեն, մի խոսքով, այդ կեղտը պիտի հավատվի, այդ կապը պիտի քաշվի, ոնց որ ասաց, էլի, այնտեղ գյուղապետեր, եսի մինչ էր, որ գյուղին 200-ով բաման, կարող ասենց բաներ բացելու ու ռեալ փաստեր ձեռք բերելու համար են անում, ես չգիտեմ, բայց որ իրանց մեջ ես տեսել եմ մարդիկ, ֆորմով տղեր, ովքեր, նու տղա ասել եմ զորա, ովքեր որ հանրապետականների շիստյորկեքն են, ու իրանց գործողությունները այնքան էլ չի համապատասխանում իրանց ֆորմով անելի գործողության, այդ 100% է, տներով, հասցեներով, տան անդամներով սաղ կբացեմ, կփռեմ արևին, ես զղջալու տեղ, ես երկիրը երկիրա դառնալու, ես երկիրը համար ամեն թզի վրա արուն կա, ես երկիրը պիտի երկիր դառնա, կուզեք մասնակի ծեղի չէ, նայք ինչա տեղի ունենալու, այ ապրես, այ ապրես, ես քեզ շնորհակալեմ, եղբայրս, որ ինձ բանը կարա իրաց ըրգին ժողովրդի ձեռից, իտո պիտի շատ լուրջ ձևով ապացուցեն, բանով, ոստիկանապետով, տնորենով ահացեի, պիտի ազգային ժողովի ամբյոնի մոտ կանգնած հստակ պատասխաններ տան հարցերի, դեռ չենք դիմանում, տարիկով մարդի, Մերի ջան, ուրեմն սենց քեզ ասեմ, դե ես պապիկ տատիկներին շատ եմ սիրել, սաղ կյանքս միշտ սիրել եմ, իրանց հետ գլուխ դնել, իրանց հետ մի խոսքով շատ եմ սիրել, ու ոնց որ սենց ասուս լինի, այդ ձերը փոխադարձ է, ինձ էլ են իրանք շատ սիրում, էլի, զանգում են տարես, այն նայում ես հեսա ինֆա կստանա, հա իմիջալյոց սա էլ ֆիքսենք, այսօր կոնկրետ Անահիտ Տոտան, տարիքով կինա, միայնակ ապրող, մի 3 ժամ վատ ազգացել սրտի հատվածում ծակոտներ, վախեցել է, որ կարող է ինֆարկտ, մի ինֆարկտ տանում, 3 ժամ փորձել է կապվի շտապօգնություն,
Ոչ մի ձև չի ընկել։ Զանգելա ինձ։ Գնել ջան, լավ չեմ զգում, ինքն էլ massiv ապրում, ես Բանգլադեշ։ Զանգեց ինձ։ Գնել ջան, 3 ժամա զանգում եմ, չկա։ Վերցել եմ այս քաղաքային հեռախոսով, զանգել եմ 103։ 2 անգամ զանգել եմ, հեռախոս չեն վերցրել։ Ես չգիտեմ, դա սաբոտաժ կլինի, թե ինչ կլինի։ Եթե զանգել եմ 911, այնտեղից մի հատ աղջիկ ասել է, ես հեսա կանչում ուղարկեցի կմոտենան ընդեղ, ասել եմ, խնդրում եմ ինձ հետ կապի մեջ եղեք, այդ կինը մենակ անդեղ ապրում, ես չգամ ասել ժամին ընդեղ։ Մի բան իտո, միջով տեսնենք ինչ է լինում։ Գնացել են, սկորի բժիշկը զանգել էր, պայն հարմար չէր վերցնել, հետո ես հետ զանգեցի անա, հետո դեմ պարզվում է եկել, ասել են, ԷԿԳ-ի հետները չեն վերցել։ ԷԿԳ-ն փչացած ասել են, բայց մենք շեշտել ենք ԷԿԳ-ով։ Բայց ԷԿԳ-ները որ փչացած, այդքան առնում ենք փչացած, է։ Ուրեմն, մի խոսքով, ստեղ մտածելու տեղ կա, լավ, ասենք թե փչացած էր, քեզ է։ Եկել է, միած սրսկե գնացել է։ Տատին ասել եմ անա այդ տատի ասել եմ։ Կապով ես ու այդ ամենը ինչը, մի խոսքով իմ ուշադրության տակ է։ Բայց այդ ամենը ինչը, Մերի ջան, ուղիղ կապ ունի այսօրվա տիրող իրավիճակի հետ։ Տարիքով մարդկանց ինչի դիմանում։ Այն օրվա իմ հավաքի վատեմ պապին, աչքից դեմ ասես, շունչու կտրվի կնգերի գետին։ Հասկանում ես, որ սա նervi տակ խոսում է։ Ես ինչքան կարելի իհարկե փորձում եմ թուլացնել, որովհետև այդ հավաքը ինչ որ մեկի դեմ չէր, եթե դեմ լիներ, հաստատ ընդ դրա 10 պատիկը կհավաքվեր։ Ես ճիշտ հակառակ զանգում ասում են, «Էթալու են կրապ, էթալու են քեզ անցնում չէ, ընկե, եթե տենցո չկա կանգնած»։ Ձեր ջարդելով իջել եմ ես։ Ճիշտ է, իրանք փորձեցին ընդդեմ իրաց ձևով, յանի մանիպուլացիան իրաց հերնել անիցած, իմ ասելիքն էլ իրաց ասել են, կուզեն թողեն ընկալեն, կուզեն չկարևորի ժողովուրդը լավ հասկանում։ Արա ես պապին աչքից դեմ ինֆարկտ է ստանալ։ Ընդհանրապես տարիքով մարդիկ իսկականից էլ ներվերը չի բավարարում։ Ես լրատվական տերրորի ձեռը կրակնեն ընկել։ Էդ էն տարիքն է, ովքեր որ չեն կարա մտնել, ուսումնասիրեն, պաշտոնականը որնա, ոչ պաշտոնականը որնա, մեկ էլ նայում են, միած ծեսնի ու մեկ է գժվում, կատաղում, չգիտես ինչ են լինում, միջև բացատրում ես այդ պախ ինչ էլ կայլի։ Դո մերես, մերես, իմ տան մեջ էլ է։ Որ ամեն օրով այդքան ասեմ ու մեկը մերս մեկը ես մյատ վերապրում։ Ես ինչ է, նայում եմ այ կրիկ, եսի բաբշե, եսի բովա, ճնջիս։ Ուր մնաս դե տենց մարդիկ, հասկանում եք ինչին են հասցնում։ Ու ես ամեն ինչը ացեի բզինա, ացեի բզինա։ Մաշը ծնում են, գնել ջան, սա Մաշը ծնում ա, մեր ներվերը, մեր համբերությունը, մեր հավատը, մեր ամեն ինչը Մաշացնում է, բոլոր սրբությունները Մաշացնում է, որտեղ կորուս ծնողի նկատմամբ հարգանքը Մաշացնում է, զինվորի նկատմամբ հարգանքը Մաշացնում է, դրոշի նկատմամբ հարգանքը Մաշացնում է, զարթնի լայու հասկացողության վրա Մաշացնում է, արդեն հայկական է մեր հայրենասիրական երկրից ալերգիա ենք ստանում, սա Մաշացնելու process-ը, սա դակազատանելու խնդիր չկա, բաբշե, բաբշե չկա։ Ու ամենակարևորը, որ Մաշացնում են ժողովրդավարություն, բարից զզվսնում են, որպեսի մարդ լսի ժողովրդավարություն ու միանգամից ալերգիա ստանա։ Հրեամը դրա մասին ասում են, ասենք ես չգիտեմ, դրանից պարզել ինչ պիտի ասեմ։ Դրա համար ես ոչ եմ անում, մեր իրավական համակարգի բոլոր անդամներին, բոլոր ոստիկանաց, ով ուզում ալնի, դատական համակարգ, լսեք, եսի ձեր երկիրնը, կամ դուք սախկյանքներ էտ այսենց դրանց ձվերը լզելով ման եք գալու, ձեր երեխեքն էլ հետը, ու լուբայ մամին ձեր երեխեքի հետ նույնն են անելու, կապչունու դու եսօր դատավոր ես, վաղան կարողա բաբշի պալաս դարնաս իրանց համար, որտև իրանց ինչ-որ մի ասացը չես արել, արա թողեք ես երկիրը նորմալ երկիրը նի, հելեք մի հատ նորմալ գործ արեք, ձեր ձերնա, որ ես երկիրը երկիր դարնա, տղամարդ եղեք ի վերջո, տղամարդ, է չեմ ասում հայ։ Գնել ջան, ես գնամ տուն, եղբայրս, ես հիմա պտի հելնեմ ճանապարհ, գնամ տուն, ես քեզ շնորհակալ եմ, որ ինձ միացրեցի, ժողովուրդ ջան, ավել պակաս ներող եղեք, իրոք այսօր համը հանեցին, արդեն էլ իրոք այնքան կարվելու համար, էլի չես կարող դաժե հաց ուտես։
Շնորհակալ եմ Գնել ջան, ստեսություն ձեզ, հաջողություն, պինդ մնացեք, մենք պետք է մաշացնենք, ոչ թե իրանք։ Ու մեր տղերքը պետք է մեզ օգնեն։ Всё, ստեսություն ձեզ։ Բարի ճանապարհ, ափորցանք։ Մերսի, մերսի։ Մենք հատ խոսում սկսի նոր խոտ դուր ավտո։ Ստեսը։ Հենց-սենց։ Հենց-սենց։ Ահացայի վզին լիքը գործ կա ու լիքը թեմա կա, որ ապացուցի, որ ինքը ահացայա, ոչ թե չեկիստական գրուպա, բոլշևիկյան գրուպա, որը ծառայում է ոչ թե Հայաստանին, այլ այլ երկրների։ Սա կա։ Ու այդ, որ ասում ենք, թե մերին էլ ասում, ես էստեղ ասեմ։ Այնտեղ մարդիկ կան, ասում են, դե իմ ընկերն է, ոչ են բան անի։ Արա, ի՞նչ ընկեր, արա։ Ինչ ընկեր, մարդը ցելի տղուն ա տվել այս երկրի համար, դու մյատ ընկերը չերեսին, վախում ես վատամար դուրս գաս, գիտես քանի հատ ընկեր կործրեց ես տարու կեսման մեջ, զուտ, սենց, բանով, ես բազարներով, ու թկած ունեմ, ոչ էլ ես միս սարդիս ես կան դարդա նստում, որտև իմ համար մինչև այդ տղերքը եռաբլուր կա, մինչև այդ տղերքը երգիր կա, հայրենիք կա և այլն, գաղապար կա։ Մի համար խաշա, կետաս ուրիշի հետ կուտեսի անին, բա։ Մի խոսքով, ժողովուրդ ջան, ընդհանուր առմամբ սենց կներեք, ներվեն եթեր ստացվա, բայց սա դեռ հնարավորինս, հավատը պապայի արել հնարավորինս զսպել եմ ինձ։ Հնարավորինս, ես էլ եմ ասում, վաղը մաքսիմում մյուս օրը, բոլոր պատճառներն ու հիմքերը ունեք հավքես սրբելու դրանց, ընդհանրապես դրանց գործունեությունը արգելելու ես երկրում, ուր մնաց թե հավքել սրբելու։ Այսօր կանգամ բոլոր բաները, որ դուք կարաք հայգիս նրանց անգամ չթողեք ազգային ժողով մտնեն։ Դուք հլա հավքեր սրբելուց եք մտածում, մարդիկ էլ չեն դիմանում, որա նյարդերները գնաց, էլ եմ ասում, բա որ մեկը հենի մեկին պիսկի, դուք կան պիտի կանխարգելողը լինեք, կանխարգել եք, արա, տասորից ավելա ասում ենք, արա, իրանց բանախոսների կողմից հայտարարություն ես կավախ չի հնչել, դա հերիկա, որ իրանց սրտովա, որ տենցա, էլ չխոսանք այդքան զապիսները փողեր մողեր, այդքան ուսանողների շեղերը, այդքան մարտապելն ու այդքան ագրեսիվությունը, մի խոսքով։ Այդ ասենք ձեր իմ ասած, այդ որ դեմոկրատ երկրում են այդքան հանդուրժում, արա։ Այսքան է, ժողովուրդ ջան, բարի գիշեր ձեզ, բավականին երկար տևեց, բայց ոչինչ, էս է։ Լավ մնացեք, մաքուր պահենք մեր երկիրը, որովհետև ստեղ դեռ հավերժ ենք ապրելու, անկախ նրանից, թե բոլշևիկներ կուզեն ներգրավեն, թուրք-ադրբեջանական լրտեսներ կմտնեն, թե ինչ տեղի կունենան։ Մենք ամենամաքուրն ենք ու այդ մաքրությունն էլ պահպանելու ենք, ստեսություն։